Երևանյան մի շարք տոնավաճառների աշխատակիցները այսօր փակել էին կառավարություն տանող ճանապարհը Տիգրան Մեծի պողոտան։ Փոքր բիզնեսի ներկայացուցիչներին բարգացրել է հարկային նոր փաթեթը, ըստ որի ձեռք բերված յուրաքանչյուր ապրանք պետք է ունենա հաշիվ ապրանքագիր։ Նրանք մեզանից պահանջում են ֆակտուրաներ, որոնք ոչ միտեղ մեզ չեն տալիս ֆակտուրաները ռեալ ձևի։ Այս օրենքը հանողը չի մտածել հեռու, նա չի հասկացել ինչ է անում։ Մարդա, եկավ իմ աղջիկը ինձ անց մի հատ հագուստ տարա, ես պիտի դրատեղը գումարը դնեմ, որի վրա մինուս չգա, եթե գա, գա տեսնի հաշվիչը եւ այդ գումարը չբնակ, ինձ ստուգանքա հասնում։ Խաղաղ ցուցարարներին ծրելու համար ոստիկանության բազմաթիվ ստորաբաժանումներին օգնության եկան նաև հատուկ ջոկատայինները։ Ակցիայի մասնակիցներին այսօր դիմակավոր ոստիկաններից բացի փորձում էին հեռացնել նաև քաղաքացիական հագուստով անձիկ, որոնց ինքնությունը պարզել չհաջողվեց։ Դուք ոստիկանության համակարգն եք ներկայացնում։ Այնուամենայնիվ վաճառականներին հաջողվեց իրենց ձայնը հասցնել վարչապետ Հովիկ Աբրահամյանին։ Տնտեսվարողներից մի քանիսը ներս մտան հարցը քննարկելու վարչապետի հետ։ Հիմա մենք դեռ ի՞նչ ենք ասում։ Ասենք փաստա թղթավորեք։ Դուք պետք է մեզ օգնեք, այդ խոշորներից հարգերը բերեք դաշտ։ Էս է մեր նպատակը, մենք ձեզ չենք դիտարկում որպես հարկատուներ, հասկացեք։ Հովիկ Աբրահամյանը վստահեցնում է մանրու միջին բիզնեսն այս օրենքի կիրառումից որևէ կերպ չի դուժի։ Միակ նպատակը խոշոր հարկատուներին ստվերից դուրս բերելն է։ Կրպակատերերը վստահ են հարկային այս փոփոխություններով իշխանություններն ուզում են ճնշել փոքր բիզնեսի ներկայացուցիչներին, որպեսզի սպառ վերանան տոնավաճառները, որոնք խանգարում են նորաբաց մոլերին։ Սա ժողովրդի լեզվով ասած Ֆիրդուսն է, Երևանի ամենահին ու առևտրաշատ տոնավաճառներից մեկը։ Վաղ առավոտից այստեղ լռություն է։ Եթե հոկտեմբերի 1-ից ուժի մեջ մտնեն հարկային նոր օրենսդրական փոփոխությունները, ապա կրպակատերը խոստանում են, այս վիճակը կմնա անփոփոխ։ Գործարարները հեռացան կառավարության նիստի օրը սեպտեմբերի 25-ին նույն վայրում հավաքվելու մտադրությամբ։